Ես լարվածություն չեմ տեսնում, դա արհեստական լարվածություն է։ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ունեն ինստիտուցիոնալ խորք եւ հենված են փոխադարձ հարգանքի վրա։ Ընտրական Հայաստանում գործող որոշ ուժեր իրենք փորձում են լարվածություններ ստեղծել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Այդ լարվածությունները չեն ստեղծվում այն պարզ պատճառով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի Mr. Pashinyan for Reuters. Պարոն վարչապետ, կներեք, բայց հրապարակումներ եղան, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի աշխատակազմում կա պաշտոնյա Կիրիենկոն, որը սխեմաներ է մշակում ըստ տարբեր հրապարակումների, այդ թվում նաև Reuters-ի, որ Հայաստան մարդիկ բերեն, ընտրությունների վրա ազդեցություն ունենան։ Այս թեման պատրաստվում եք քննարկել Մոսկվայի հետ, թե ոչ։ Դե գիտեք, այն սխեմաները, որոնք չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, այդ սխեմաները պետք է արժանանան Հայաստանի պետական ինստիտուտների գնահատականին, իսկ ընդհանուր առմամբ ես կարծում բոլոր հարցերն էլ քննարկվում են ըստ անհրաժեշտության։ Եթե այդ հարցերի քննարկման անհրաժեշտություն ծագի, թույլ տվեք կանխատեսել, որ ընտրությունների արդյունքներում նման հարցեր քննարկելու անհրաժեշտություն չի առաջանում։